Սիրելի իմ ժողովուրդ, եթե ծխում եք, եթե ունեք հազ, եթե ունեք կոկորդի բորբոքում, ապա հրաշալի բաղադրություն ժողովրդական բժշկության կողմից վերցնում եք ընդամենը 30 գրամ յուրաքանչյուրից հավասար չափաբաժնի ուրց, լորենու ծաղիկներ, երիցուկ և կոճա պղպեղ։ Այս բոլորը իրար հետ խառնում ենք, լավ խառնելուց հետո վերցնում ենք մեկ թեյի գդալ և ավելացնում վրան մեկ բաժակ եռման ջուր, 250 գրամ, և խմում առավոտյան և կեսօրին մինչ ուտելը։ Այն լավացնում է ձեր ամբողջ կոկորդի և իհարկե արյան շրջանառությունը, բորբոքային երևույթները հանում և ամենակարևորը, այն համարվում է նաև հրաշալի բորբոքային երևույթները վերացնող, հանգստացնում է հազը։ Սիրելի իմ ժողովուրդ, օգտագործեք այս թուրմը ժողովրդական բժշկության կողմից և իհարկե ձերբազատվեք ծխելու այդ վատ սովորությունից։ Իհարկե այս թուրմը ցուցված է գրեթե բոլորին, նույնիսկ անգամ չծխողներին, և հակացուցված է կերակրող մայրերին և իհարկե հղիներին, մինչև 15 տարեկան երեխաներին։ Սիրելիներս, օգտագործեք այս թուրմը, բայց եթե խնդիր ունեք կոկորդի հետ կապված և չեք կողմնորոշվում, կոկորդն է, թե վահանաձև գեղձը, ապա կատարեք վահանաձև գեղձի սոնոգրաֆիա։ 3000 դրամ մուծելով դուք տեսնում եք ինչ վիճակ է, նաև բժիշկների բուժումից հետո խնդիրը վերանում։ Ունեք նման խնդիր, ապա զանգահարեք 010 500 560։